Վարչապետին Նիկոլ Փաշինյանը հայտնում է, որ չնայած առանձին պրովոկացիաներին, հրադադարը ընդհանուր առմամբ պահպանվում է, հայկական կողմը շարունակում է հավատարիմ մնալ հրադադարի ռեժիմին։ Թուրքական Բայրակտար TB2 անոթաչու թռչող սարքը հետախուզական թռիչք է իրականացնում հայ-թուրքական սահմանի մոտ Գյումրու օդանավակայանից մոտ 25 կիլոմետր հեռավորության վրա, հայտնում է ռազմինֆոն։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության սակրավորական խմբերը աշխատում են Ստեփանակերտում և քաղաքի Արակից տարածքում, հայտնաբերված զենք զինամթերքը ոչնչացվում է տեղում, ծառայությունը խնդրում է պայթյուններ լսելու դեպքում խուճապի չմատնվել։ Կանադան կրկին կոչ է անում արտաքին կողմերին չմիջամտել Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, հայտնում է Կանադայի արտաքին գործերի նախարար Ֆրանսուա Ֆիլիպ Շամպայնը։ Համավարակով պայմանավորված Հայաստանում Եվրամիության գրասենյակում աշխատող չկա, բացի անվտանգությունից։ Այս մասին տեղեկացրել են ԵՄ գրասենյակի դիմաց բողոքի ակցիա անողներին և առաջարկել են նամակ անձնել կամ վաղը 3 հոգով ներկայանալ հանդիպման։ Ցույցը դադարեցվել է, այն նորից սկսվելու է վաղը։ Ցուցարարները, որոնց թվում են արցախցի կանայք ու երեխաներ, պահանջում են վերջ տալ Ադրբեջանի կողմից պատերազմական գործողություններին և ճանաչել Արցախը։ Պատերազմական իրավիճակում հայ դպրոցականները հաղթել են 2020 թվականի աստղագիտության և աստղաֆիզիկայի 14-րդ միջազգային օլիմպիադայում, որը առցանց անցկացվել է Էստոնիայում։ Հայաստանը ներկայացնող դպրոցականները ստացել են 1 ոսկե և 3 հարձակ մեդալ։